Երևանի երկնքում պայքար կչափվի ոչ թե վայրկյաններով, այլ միլիվայրկյաններով։ Օգոստոսի 21-ից 23-ը Երևանը 3 օր շարունակ կդառնա դրոն ռեյսինգի կենտրոն։ Multi-GPV FPV Open 2026 Երևանի քաղաքապետի գավաթ մրցաշարը Հայաստանի դրոնների ֆեդերացիայի եւ Multi-GP-ի գործակցությամբ մեկ հարթակում կհավաքի FPV դրոնների օդաչուների։ FPV պիլոտները դրոնները տանում են ամենաբարդ հետագծերով լաբիրինթոսում, որտեղ մեկ սխալ մանևրը կարող է վճռել ամբողջ մրցավազքի ելքը։ Միլիմետրային ճշգրտություն, կայծակնային ռեակցիա եւ տեխնոլոգիային կատարյալ տիրապետում։ Սա ադրենալինային սպորտ չէ, այլ հմտություն, որն այսօր Հայաստանի համար արդեն ունի շատ ավելի լայն, անվտանգային, տնտեսական եւ գիտատեխնոլոգիական նշանակություն։ Մեր դպրոցը եւ ֆեդերացիան ստեղծվել են մեկ նպատակով՝ ծանոթացնել երեխաներին նորագույն տեխնոլոգիաներին։ Մեր դպրոցում սովորում են արդեն մոտ 120 աշակերտ, ունենք 3 մասնաճյուղ Երևանում, նաև ունենք նախագիծ ստեղծել դպրոցները մարզերում, Գորիսում, Կապանում եւ Դիլիջանում։ Ունենք նաև սոցիալական ծրագրեր, որ երեխաները կարող են սովորել անվճար։ Միաժամանակ ֆեդերացիայի շրջանակներում մենք հավաքում ենք թիմ, որտեղ որ հնարավորություն կունենան մասնակիցները ներկայացնել միջազգային մրցաշարերում Հայաստանի Հանրապետությունը։ Լաբիրինթոսում դրոնը պետք է անցնի նեղ հատվածների, կտրուկ շրջադարձերի եւ խոչընդոտների միջով։ Օդաչուի յուրաքանչյուր հրամանին արձագանքելով ակնթարթորեն։ Ես պատրաստում եմ իմ թիմը մրցույթի, որպեսզի մենք հաղթենք եւ առաջի տեղը գրավենք այս մրցույթում։ 5 դյույմանոց դրոնների մրցույթ է, հնարավորությունները մեզ տալիս է շատ մեծ փորձ այս ամենի մեջ տիրապետելու, այսինքն երեխաները ոչ միայն մասնակցում են մրցույթին, այլ նաև սովորում են այդ մրցույթի ընթացքում, թե ինչպես կարելի է այդ դրոնները վերանորոգել, կառավարել եւ այլն։ Այստեղ երևում են FPV պիլոտի իրական հմտությունները՝ միլիվայրկյանների արագությամբ արված մանևրեր, միլիմետրային ճշգրտություն, տարածության ճիշտ գնահատում եւ մի քանի քայլ առաջ մտածելու կարողություն։ Երևանի քաղաքապետի գավաթի համար մղվող թեժ պայքարում հենց այս հատվածում կարող են որոշվել մրցավազքի վճռորոշ պահերը։ Ես պատրաստում եմ մրցույթին, որպեսզի հաղթեմ, նաեւ ես որը քշում եմ մանտա 5 եմ քշում եւ ուզում եմ վերցնեմ գավաթը։ FPV դրոնների կառավարումը պահանջում է ոչ միայն արագ ռեակցիա, այլև լիարժեք տիրապետում տեխնոլոգիային։ Օդաչուն պետք է հասկանա իր սարքի հնարավորությունները, կարողանա ճշգրիտ գնահատել արագությունը, ուղղությունն ու տարածությունը եւ վայրկյանների ընթացքում ընդունել ճիշտ որոշում։ Դե իսկ պոլիգոնի կազմակերպման եւ անվտանգության չափանիշները համապատասխանեցված են միջազգային մրցումային ստանդարտներին, ապահովելով մարզումների եւ մրցումների համար անհրաժեշտ պայմաններ։ Հիմա մենք նախապատրաստում ենք մրցումին մեր ամբողջ թիմով։ Մեր ինստրուկտորներով բոլորս Ծիրան ակադեմիայում բաժանվել ենք խմբերի, ինչքան էլ որ բոլորս Ծիրան ակադեմիայում ենք, ելի միասին ենք, բայց տվյալ պահին պետք է խմբերով մրցենք, որպեսզի ամեն մեկս հասկանանք մեր ուժերի չափը։ Պատրաստում ենք մեր դաշտը, որում պետք է թռիչքները կատարվեն, պատրաստում ենք այն սարքը, որով կֆիքսի ժամանակը, թե որ գեյթի մեջ երբ մտանք եւ երբ դուրս եկանք։ Դրոնների տիրապետումը Հայաստանի համար շատ ավելի լայն նշանակություն ունի։ Անօդաչու թռչող սարքերի տեխնոլոգիաները այսօր կարևոր են անվտանգային ոլորտում հետախուզությունից մինչև տարածքների մշտադիտարկումից մինչև որոնողափրկարարական աշխատանքներ եւ արտակարգ իրավիճակների արձագանքում։ Այդ հնարավորություններն արդյունավետ օգտագործելու համար անհրաժեշտ են ոչ միայն ժամանակակից սարքեր, այլև բարձրակարգ մասնագետներ, որոնք գիտեն ինչպես կառավարել դրանք։ Դրոնների կիրառության ոլորտը դրանով չի սահմանափակվում։ Անօդաչու համակարգերը նոր հնարավորություններ են ստեղծում գյուղատնտեսության, քարտեզագրման, շինարարության, ենթակառուցվածքների վերահսկողության եւ լոգիստիկայի համար։ Իսկ գիտության ու տեխնոլոգիայի տեսանկյունից դրոնները միավորում են ռոբոտատեխնիկան, ծրագրավորումը, սենսորային համակարգերը, կապի տեխնոլոգիաներն ու արհեստական բանականությունը։ Հետևաբար նման մրցումները նաև տեխնոլոգիական կրթության եւ նոր մասնագետների ձևավորման հարթակ են։ Multi-GP FPV Open 2026-ը հայ մարզիկների համար նաև միջազգային հարթակ դուրս գալու հնարավորություն է։ Բարձր արդյունք գրանցած մասնակիցները հնարավորություն կունենան մասնակցելու այլ երկրներում անցկացվող միջազգային մրցաշարերի, Հայաստանի դրոն ռեյսինգի անունը հասցնելով միջազգային մրցուղիներ։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։